Արմավիրը սկում է իր 4-րդ հերոսի կորուստը։ Արևիկ գյուղում հրաժեշտ են տալիս Շարքային Կիրակոսյանին։ Սկոթափորի մեջ հարազատներն են, ընկերները, զինված ուժերի սպաներ ու զինվորներ։ Գորը պետք է զորացրվեր 3 ամսից, բայց զինակից ընկերոջ հետ զոհվել է, երբ դիրքերին սնունդ հասցնող մեքենան ճանապարհին շրջվել է ադրբեջանցիների կրակահերթից։ Գյուլինը սկում է Վիկտոր Յուզիխովիչի համար։ Շարքային զինվորը զոհվել է Թալիշում։ Վիկտորը բռնցքամարտիկ էր, նա հնարավորություն ուներ քոլեջի մասնագիտական բաժնում սովորել, այնուհետև զորակոչվեր բանակ։ Մարտի չհամոզել է, որ մնա ու շարունակի կարիերան, սակայն Վիկտորը կտրականապես հրաժարվել է։ Մեր հարևանի տղան էլ այն տեղում ծառայել, ասում է ինքը հերթափոխ ա եղել, ինքը դիրքերից իջել ա, Վիկտորին տարել են ու այդ դեպքն եղել ա ու հարցակվել են։ Ազատամարտիկ Սարգիս Խալաֆյանը զոհվեց հակառակորդի ականանետից Թալիշում ապրիլի 4-ի առավոտյան 9:30։ Դրանից ընդամենը 2 օր առաջ նա հարցազրույց էր տվել, որը պահպանվել է։ Մեր 90-թվի արածը կիսատը մնաց է, եկել ենք էտի վերջացնենք։ Ու առաջինը եկել ենք մեր բալեկի, մեր քյորպեկի կողքերն ենք։ Կամավորն իր մարտական 5 ընկերների հետ էր մեկնել Արցախը պաշտպանելու։ Հակառակորդը, որը սկսեց հանկարծակի հարցակման, սակայն զանգեց։ Ուրես ասիմ տուն ունեմ, հա գնում եմ, ասիմ սպասեք, ես էլ եմ գալի։ Եկել են վայք միասին 5 հոգով Կամովի, գնացել ենք, հասնելու մեր տղաների, մեր զինվորներին։ Ազատամարտիկը Տիգրան մեծ աշխարհազորային գնդում մասնակցել է մի քանի շրջանների ազատագրմանը։ Սարգիս Խալաֆյանին զինվորական կարգով կհուղարկավորեն ապրիլի 8-ին Եռաբլուրում։ Արման Մալխասյան, Ավետ Տավյան, ժամ լրատվական։